Cara ingnægtum Vespes hamar inch vor pan kpatraste hastat Anes chi vor shat heru em khohanutsits Inchi steri utelik dorot chi galis Che Ugaki vochese mutu vochel du Isk steri utelik hastat lavna Parsapes mer tramadvutyunna pat Levi pahvatskits parzer vor khapela inch vor kuyres ches Բայց եթե չի խապելու քույրս ես, այս իշ վնուշկեքի մեջ եմ ընգել։ Գիտես դու ճիշտ էիր, ինձ պահած մեծացրած մարդը դիտավորյալ չի խոսում։ Ինքը ինչ-որ մեկին պաշտպանում է։ Ծնողներից սպանությունը մենակ իր ձեռքի գործը չի։ Դրա հետևում ավելի լուրջ մարդիկ են կանգնած։ Շանո կարող դու էլ ինչ-որ բան գիտես, բայց չես ասում։ Եթե իմանայի, կարողա չասեի։ Դե հա, կարողա դու էլ իրանման ինձ պաշտպանում ես, ոնց որ ինքն է ասում։ Ես վախենում եմ քեզ համար։ Ես կարողա չասեմ, բայց ինքս ինձ հոգ խոստովանեմ, որովհետև իմ ու քո պատմությունը շատ կապված են։ Կարծում ես։ Վստահ։ Փոխանակ Ադամը գա, բռնի իր Եվայի թաթիկը բժշկի հետ կոնսուլտացիաների ժամանակ, ասի կյանքս, չվախենաս, չանհանգստանաս, ես քեզ հետ եմ։ Չգիտես թե ինչով ես բախվում։ Հոտած դեմքով ամեն օր նստած է իր բազկաթոռին։ Ադամ Գյորգիչն անձամբաս կսել զբաղվել հիվանդանոցի հիվանդներով։ Ես հարցնում եմ, որտեղից է դա իմացել Արամիկի գալու մասին։ Ես չգիտեմ, այդ հարցի պատասխանը ինձ էլ է հետաքրքրել։ Այդքան հետաքրքրում է, նայեք այս գժին, այ ինքը ձեզ հարցի պատասխանը կտա, պապ ջան։ Այսի Ինչ եք ինձ նայում, ես ոչ մի բան չգիտեմ, ես չգիտեմ։ Պատասխան մեր ստացանք։ Չէ, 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 ես երևի չկարողացած ես բացատրեմ ձեր դերն ու տեղը։ Պապա ջան, հեսա որ ես ոտի կանգնեցի, այդ եզոյին բերելու եմ դեմը, այս հենց կուրատնի չոքացնեմ, նես չոքացնեմ։ Սի, հայան ուղեղ, վերս ընգնում տեղըտ, ոչ ինչ չես անում, կեզ համար, Սուսուպուս ապրում ես, հասկացար, Սուսուպուս ապրում ես, ինչ որ պետք է անել, ես եմ անում, ես! Thank you.
թքում ես մաս, թե ուրախանում ես։ Հեն? Հերի դու ես? Այ ես եմ, ծավում եմ, որ դու պապատ ուրիր սպասելիքներ ունեիք։ Եր բոլորից հեռու էիր, հանգիստ էի, իսկ իմ ամեն ռոպե լարված սպասում եմ, որ Վլադը կամ ինչ-որ մեկը կարող է մտնել ու քեզ էստեղ տեսնել։ Ինչի ես ուզում անպայման մեռնել։ Եթե մեռնել, ապա միայն քո ձեռքով։ Ինչի ես հետևում ինձ։ Բայց ով ասեց, որ ես քեզ հետևում եմ։ Գժիտեղ քեզ մի դիր, ես լսեցի, ոնց դուրը փակեցիր ու դուրս եկար։ Հա, լսեցիր, բայց չտեսար։ Այդ դեպքում միանշանակ չես կարող մեղադրել ինձ։ Ես քեզ չեմ մեղադրի։ Իսկ հիմա ինչ ես անում։ Ես քեզ ուզում եմ խեղդել, խեղդեմ, որ ազատվեմ մեկ ընդմիշտ քեզնից։ Հետո կո հայտնվես բանտում սիրելիս։ Ավելի լավա բանտում լինել, քան ազատության մեջ անընդհատ քո ներկայությունը զգալ։ Ինչ ես անում, Ադամ, դու քեզ խայտառակում ես։ Թող։ Չկվիր։ Ցավեցրիր իհարկե, բայց ու մոտ էիր մտել սենյակ։ Նորից եմ ասում, ինչ ես ուզում մեռնել։ Ես էլ եմ նորից ասում, եթե մեռնել, ապա միայն քո ձեռքով։ Գնա, ասում եմ, գնա, քանի չեմ փոշմանել, որ քեզ ողջ թողեցի, գնա, ասում եմ։ Չէ, սա սենց չի կարելի թողնել։ Ադամ, դու ես ինչքան գաղտնիքներ ունես, ես կամաց-կամաց թափանցում եմ դրանց մեջ։ Բժիշկ, Գյորգիչնա, ուզում եմ հիվանդիտ տեղափոխեմ, հա։ Լավ լուրով ես, թե վատ։ Վատ, կատաղած եմ ժանոյի վրա, այդ լակոտը ոնց որ իմ համբերությունն ա չափում։ Այդ ստեղից ա սաղի մացը։ Հա, բա էլ որտեղից կարող էր իմանալ։ Շատ խելոք ա մեր ժանոն, թե խելոք չի։ Վախենամ դրա խելոքությունը մեզ կործանի։ Ինչ պետք ա արվի։ Չգիտեմ, այդ ոնց որ դրանք վախեցան ու շատ բան չասեցին։ Չգիտեմ ինչի համոզված եմ, որ ժանոն էստեղ շատ բան է իմացել։ Չէ, հա։ Հա, հա, հավատա։ Ժանոն դեմից ասող է, հենի որ շատ բան իմացած լներ, բերանը փակ չէր պահի։ Ոչինչ, ես կզբաղվում եմ ժանոյով։ Ինչի հիմա չես զբաղվում։ Զբաղվում եմ, բայց ոչ այնպես, ոնց որ հարկն է։ Դու ժանոյին չես ցավացնի, չէ՞։ Եկ կարող ա մի հատ էլ ասես, որ քո սիրտը ավելի ա ցավում ժանոյի համար, քան իմը։ Հանդիպեմ, խոսեմ հետը։ Չէ, քո խոսելը օգուտ չի տալիս։ Նենց ա, որ քո վերջին ասածից հետո ինքը ինձ չի էլ լսում, չի էլ թողում խոսամ։ Նենց էլ կանգնել ենք էս պատերի տակարի։ Արժեր դրանց սաղ ընտանիքը վառել, մեծից փոքր։ Գիտես երբ իմ տղեն պատասխան կտա իր արածների համար։ Ասելու եք երբեք։ Չէ, այն ժամանակ, երբ դու պատասխան կտաս քո արածների համար։
Մի անգամ սխալվեցու հետ ինձ համար ճակատագրական դարձով. Եթե չամուսնանայի, եթե սխալը չանեի, ես իմ Ադանեի հետ կլինեի, ինքը կլիներ իմ կողքին, իմը կլիներ։ Իմը կլիներ, եթե այդ անասուն Արամիկը չաներեն, ինչ արեց։ Ինձ դուր է գալիս, ոնց եք ձեր լակոտի կյանքի համար վախենում, որը հեչ արժանի չի։ Ինչի արա։ Լուրջ, ճիշտ եմ, ինչա։ Անցետուն։ Ամսոս, չպտի թողայի, պտի հենց տեղում ջուլ է ետ անասուն։ Ես էի սպասում, են էլ տեսա չես գալի, որոշեցի գնամ։ Կարայիր զանգ էիր։ Շատ բան կարայի անեի, բայց չարեցի, որովհետև տենց ճիշտ գտա։ Չես ուզում ծանոթացնես։ Չէ։ Շան։ Գնացինք։ Սլավա, Ժանուի… Ադանային հետաքրքիր չի, գնացինք Ադանա։ Ժան, հարցեր չտաս։ Բայց հիմանամ ով էր այդ մարդը, ինչի էր եկել այդ տուն։ Այդ տան տերն էր։ Ընդհամենը, հա։ Հա, ընդհամենը ու հերիք հարցեր տաս։ Կներես։ Դու ինձ կներես, որիս չվերաբերող հարցեր եմ տալիս։ Ինչի համար հեն։ Դավայ առանց կեղծավորությունների ու այդ կոկորդիլոսի արցունքների։ Բայց ես իրոք ուրախ եմ հեն։ Դու գոնե գիտես ես ինչերի միջով եմ անցել ես քանի օրը։ Դու գոնե գիտես իմ հետ ինչ կատարվեց, երբ իմացա։ Երբ իմացար, որ պապատ ինձ վառել է։ Ես դա երբեք պապային չեմ ների։ Ինչ ես ասում, սիրտս լցվեց։ Ես ինչ այժան ընտանիք եք դուք։ Ոնց է ես կեզ միջև ականջները սիրարվել։ Ինչի հիմա չես սիրում։ Ոչ միայն չեմ սիրում, այլև ատում եմ քեզ արդեն։ Չեմ հավատում, ես ինչ եմ քեզ արել։ Հեչ, բան չես արել, ազիչ չեմ, պրոստը պապայի տես ասե, հարցեր ես լուծի։ Դու հասկանում ես ինչ ես խոսում։ Ես ոնց կարելի խնդրեի պապային վերացնել մեկին, ում սիրում եմ։ Էլ չասես, որ սիրում ես ինձ։ Ես քրոմարեշ եմ, ինչ եմ չեմ ջոգում։ Էլ այդ քո սուտ արցունքներին ու խոսքերին չեմ հավատում։ Դու էլ հերդ էլ պատասխան եք տալու։ Ու ինչ իմ հետ արեց, այդ նույնը օրդ քթերից եմ բերելու։ Իմ հացի մեջ աղջիկա։ Լավություն էլ եմ անում, չի անցնում, բարի խոսքել եմ ասում, ական չեն դնում, թե լակոտ ասեցի վերենգի մնա, ուր վեր կացար ու թռար, իմ որ բրնե ալիկը նորից կրակի տա, կեզ ով ես անգամ պրկելու, ինչն այդ ես ալիկով լկզբաղվեմ, մնա լավ կզբաղվեմ, ունկա քեզ նովում ուրացա, ինչ վրեժի ինձ ծրագիր էի մշակել։ Հելի տեղ չունենք ապրելու։ Դե հայդ պարզան։ Մենք են ընդուն չենք գնալու։ Հետ էլ արդեն հասկացա, մենակ չհասկացա թե ինչի։ Որովհետև ուզում եմ հեռու մնալ վտանգներից ու վտանգավոր մարդկանցից։ Շան քանի կար ասում էր, որ այդ տունը քեզ շատ հարազատ մարդու տունը,
Բայց այսօր չգիտես ոնց այդ մարդը դարձավ ընդամենը տան տեր։ Երբեմն հենց այդպես էլ լինում է։ Թշնամիտ դուրս է գալի քեզ ամենահարազատ մարդը։ Լավ, բա ուր պիտի գնանք։ Այնց էլ իսնից գողգո հարցնում եմ, ոնց որ դու պարտավոր ես ինչ-որ բան ապահովել ինձ համար։ Հա, ու հենց պարտավոր եմ։ Ժանո, ես քեզ խանգարում եմ, որ դու ապրես ու ապրես հանգիստ։ Որովհետև եթե ես չլինեմ, դու շատ հանգիստ կարաս գնաս ու ապրես Լևի հետ։ Ինչ ես խոսում, էլի սկսար քեզ մեղադրել, դու ինչ կապ ունես։ Ժանո, քո Լևի վեճերը դրանք սովորական բաներ են։ Այսօր կվիճեք վաղը բարեշեք ու հաստատ դա չի խանգարում, որ դուք իրար հետ ապրեք։ Ու այս դեպքում այո, էլի ես եմ մեղավոր, որովհետև եթե ես չլինեմ, դուք շատ նորմալ կարող եք իրար հետ ապրել։ Ես ուզում եմ, որ ես կատաղեմ արա։ Իսկ ինձ թվում է, որ ինքը քեզ ավելի հարազատ է անդունում, քան դու իրան։ Մնա ստեղ։ Չխփես։ Խոսալով ասա, կհասկանանք։ Հա որ։ Հիմա այս աղջկան, որ առելս ընգելես փողոցները, կարող այլ տուն չես վերադառնալու։ Այս սիրում եմ, որ դες մի անգամից հասկանում ես։ Դու էլ են մեծ աղբեր է դել, չնայած ի՞նչ մեծ աղբեր։ Հեսետ է, չէ՞ Լևը։ Ինչի՞ ես մեր հարազատությունը, բարեկամությունը փողին հավասարացնում։ Քեզ բանա պետք իմանալ, հարցրա, մենք էլ կասենք։ Ինչի՞ ես գնում, հասնում բան, սրա նրա բերանը լեզու դնում։ Ինքան ֆրացրել եք, Էրիկա։ Ու Էրիկա ինձ ապուշացնեք ու հավատացնեք ձեր հորինած հեքիաթները։ Չնայած ինչ եմ ասում, որ մեծ հաշվով ոչ մի բան էլ չեք ասում ինձ։ Ֆրստում եք մենակ։ Կարող ես մարդը հենց Ժանոյի քերինա, որի մասին մանկության տարիներին խոսում էր։ Այս վեգալ ուել ճամպիս չհայտնվես, թե չէ, ես գիտեմ ձեզ, դուք նրան սիրում եք հետևել, բայց ինձ այդ չի դզում։ Այսինքն ինչը։ Ձեր ձեռի տակ ընկնելը։ Բայց ես էլ հետաքրքիր դեմք եմ, գիտես։ Իբր ինչ եմ ձեռներս լվացեք հաշվե մի կողմ։ Հեշտ ու հանգիստ իմ սիրած աղջկան վերցրեցի ու տվեցի Ժանոյին։ Կուզտա իրա ուզացին կհասնի, հետո գլխիս կտամ։ Գլխիս կտամ ու կասեմ, բա ինչի տենց եղավ, որ այլ չեմ ասի, որ էշի ականջում քնած էի։ Դե հանչի պտի պատասխանես, հոտու հարիվ չես, որ զանգիս պատասխանես, չնայց տեղ հարիվի բան չկան, դեղ պտի տղամարդ էլ նի որ, վերցնի ու դուխով ասի որը որից հետոյա։ Ալո։ Ես հեջ տղամարդավարի չպահեցիր։ Ինչի համար։ Դու ինձ պիտի պատասխան տայիր։ Ինչ պատասխան, չեմ ասկնում, ինչի մասին եք խոսում։ Պիտի պատասխան տայիր, մնում ես ինձ հետ, թե գնում ես մորդ հետ։
Իհարկե իր ամոր հետ է մնում։ Ինչ։ Թող խոսեք։ Չէ, չեմ կարող։ Չեմ կարող թողնել, որ խոսեք։ Այս մարդը վերջապես պիտի հասկանա, որ ես եմ քո մայրը։ Ես եմ քեզ ծնել, լուս աշխարհ բերել, պահել, մեծացրել։ Մենք իրար հետ ճանապարհ ենք անցել ու հիշի, որ մենք բացի իրարից ոչ ոք չունենք։ Այս մարդը ոչ ոք ամեզ համար, հասկանում ես։ Դու չես հասկանում, որ ես շատ ավելին կարող եմ տալ քո տղային, քան դու ինքդ։ Ինչ։ Ինչ պիտի տաս։ Փող, մեզ փող պետք չի։ Փառք Աստծո, ես այսօր աշխատանք ունեմ ու մենք դուրս եկանք այն դժվար վիճակից։ Մի կերպ կարողանում ենք օրվա հաց վաստակել ու ես կարող եմ իմ տղուն պահել։ Հա, հաց կարողանում եք առնել, բայց կյանքը հացի խնդրով չի սահմանափակվում։ Լսի, ինչ ես ուզում մեզանից։ Ինչ ես կպել ես պուճուր ընտանիքին ու պոկ չես գալիս, հա։ Գնա սենյակ, թող խոսանք։ Չեմ գնալու։ Ինչ պիտի խոսես այս մարդու հետ, հա։ Ինչ պիտի խոսես։ Այս մարդը վերջապես պիտի հասկանա, որ ինքը ոչ ոք է մեզ համար։ Սոս, տղես, այս մարդը այն մարդն էր, ով համարձակություն չունեցավ ընդունելու, որ դու իր տղեն ես։ Գիտությամբ ապացուցվեց, որ այս երեխան իմ տղեն չի։ Մարդ ինչքան պիտի անպատկառ լինի, որ էլի պահանջներ ներկայացնի։ Ինչ գիտություն է։ Դու ինձ պիտի հավատաս։ Սոսը քո տղենը։ Իսկ գուցե ալիքի։ Դու կարող ես մի քիչ էլ իմ մասին մտածել։ Ձեր ամեն խոսքը ինձ նվաստացնում է։ Ես էի ուզում։ Սրա համար էի եկել։ Ես հենց սկզբում էլ ասացի, թե ինչի համար եմ եկել։ Ես չեմ, որ վախենեմ չկա։ Կամ իմ տեղը պապայիս ուղարկեմ, որ իմ հարցերը լուծի։ Ստեղը մեկ էլ եմ, ինչ կա։ Իմ տղան էլ խնդիրներ չունի։ Ունի։ Ուղարկի դուք դրա մասին չգիտեք։ Հետ դու ինչի ես քեզ անընդհատ անդունդի եզրին կանգնացնում։ Ադրենալինի պակաս ունեմ։ Այդ քո սինիկությամբ ինչ ես ուզում ապացուցես։ Որ ուժեղ տղա ես, թե իմ տղուց լավ տղա ես։ Երկուսն էլ։ Բայց լավ առաջարկ ունեմ, եկեք ես հարցմանը վերջ տանք ու անցնենք բուն թեմային։ Ինչի համար էր ես հանդիպումը։ Ես հանդիպումը առաջին քեզ էր պետք։ Վակաժները հետ լայն բաց արա, որ ամեն մի բառս դաչես ուղղիտ մեջ։ Հետո չկարծես թե ամեն օր կարամ համբերատար ու հասկացող լինել։ Ես ձեր մեծահոգությունը հասցրել եմ տեսնել ու գնահատում եմ։ Ձեր մեծահոգության շնորհիվ է, որ այսօր ստեղ կանգնած եմ կենթանի։ Ես քեզ այդ հանակ չեմ անում, այդ տղա, ու նույնն էլ քեզ եմ խորհուրդ տալիս։ Հասկանում եք, որ դուք ինձ չեք կարող թելադրել, չեք կարող վախացնել։ Ես ամեն ինչ կարող եմ, իսկ այ դու չես կարող։ Իսկ ո՞վ ասաց, որ չեմ կարող։ Այ հիմա, որ նայում եք աչքերիս մեջ, ոնց որ թե վախ չեք տեսնում, չէ՞։ Եթե խելքդ մի քիչ հետո առաջ տաս, կվախենաս, որովհետև ես սովորական մարդ չեմ։ Բայց դեպքում ո՞վ եք։ Ալեքս Թրակիչն եմ, ով քեզ օթերով կանի, եթե փորձես տղուս թեկուզ մի քայլ մոտ գաս։ Ես իր այդ հարցեր ունեմ ու այդ հարցերը անպայման լուծելու եմ, ինչ գնով էլ լինի, ինչ պայմաններում էլ լինի, թե կուզ օթերում։
Ես մենակ քեզ չէ։ Հորդել օթերով կանեմ։ Ադամ Գյորգիչից բան չեմ թողնի։ Հավատում ես չէ, որ այդ կանեմ։ Կմոռանամ, ինչ կեղտոտ ճանապարհներ ենք միասին անցել։ Ու Գյորգիչից փլատակներ կթողնեմ։ Մտածի այդ մասին։ Սիրտդ լցված է։ Շատ։ Խափում ես։ Գնա, էլի խնդրում եմ։ Եկար, տեսար, որ վատ եմ, ուրախացար, հանգիստ կարաս գնաս։ Ասեմ ինչի եմ ասում, որ խափում ես։ Որովհետև եթե մարդ լցված է լինում, լացում է, թե ամաչում ես արցունքներից։ Ինչ ամաչել, ինչ ես խոսում։ Ես քեզ գիտեմ։ Ես քեզ շատ լավ եմ ճանաչում։ Ինձ ոչ մեկ չի ճանաչում, ես դա հասկացա շատ լավ։ Ոչ մեկ չի հավատում, որ ես կարող եմ սիրել, ու ոչ մեկ չի էլ հասկանում։ Իսկ դու ի՞նչ ես անում մարդկանց քոսերը ապացուցելու ու ցույց տալու համար։ Ամեն ինչ էլ կանեի։ Ամեն ինչ։ Ինչ ես անում, կարող իմանալ։ Բայց ի՞նչ ես անում, Կարմեն։ Տեսար, որ դու դողում ես քո կյանքի համար։ Տեսար, որ դու վախենում ես քո համար մեկ չի քո կյանքը։ Լսի, ես քեզանից եմ վախենում, սիրտս խառնում այչացրու։ Իսկ ես ոչ մի բանից չեմ վախենում։ Ես պայքարում եմ սիրո համար, իսկ ի՞նչ ես դու անում։ Ի՞նչ ես դու անում։ Ես քո պես չեմ նվնվում, դրա համար ինձ գիժեն հանում, քեզ խելոք։ Լսի, ինչ ես ուզում ապացուցել, որ ես Հենրիին բավականաչափ չեմ սիրում, թե որ նրա համար բավականաչափ չեմ տանջվում։ Լսի, ոնց չես հասկանում, ես քեզ ուզում եմ խելք սովորեցնել, ոնց ա պետք սիրել, ոնց ա պետք տանջվել։ Չեմ ուզում Հերիքա, ես զզվում եմ ես տանջանքից։ Մանի, հեշտ ինչ վազես, իմ օրինակին հետևիր։ Պապան ինձ դժբախտացրեց, Կարմեն։ Ինձ էլ էր ուզում դժբախտացնել, ուզում էր երեխեքիցս ազատվեմ։ Տեսար ինչքան ուժեղ գտնվեցի։ Հերին ինձ զզվում է, ատում է ինձ, դու ինչ ես խոսում։ Վլադից շատ է ատում, թե Վլադից շատ է զզվում։ Ուղղակի ես զենքերս վայր չեմ դնում, ես պայքարում եմ ու նույնն էլ քեզ խորհուրդ կտայի։ Հա, չնայած մոռացել էի, որ դու քո անվան մասին մտածում ես։ Քեզ դուր չի գա, եթե քեզ գիժ կնքեն ոնց որ ինձ։ Չէ, ես էլ չեմ գնա Հենրիի հետևից։ Հիմա մենակ մի բան եմ ուզում, նայել պապայի աչքերին ու ասել են ինչ մտածում եմ։ Ինքը հաստատ քո խոսքերից իրան վատ չի զգա։ Գիտությամբ ապացուցվեց, որ ես երեխեն իմ տղեն չի։ Մարդ ինչքան պիտի անպատկառ լինի, որ էլի պահանջներ ներկայացնի։ Ինչ գիտություն է, դու ինձ պիտի հավատաս, սոսը քո տղենը։ Իսկ գուցե ալիկի։ Ինձ կարող է դու ճիշտ ես։ Կարող է սոսը ալիկինն է։ Տեր աստված, ինչ եմ հիմար խոսում։ Չէ, դա անհնար է։ Հր մենակ մայրը գիտի, թե ով է իր երեխու հերը։ Չէ, Լև սոսը քոնը, քոնը։
Եթե Վալերին իմ դեմ դուրս եկավ, վիճակս շատ ծանր է։ Բրավո, պապա։ Գոհես։ Գրք ամինակ ես ստեղ բերել։ Լավ կանես մի քանի ամիս աչքիս չերևաս։ Որ խնդրես էլ չէ մերևա, ես քեզ տեսնել չեմ ուզում։ Այդ դեպքում ինչ ես անում հիմա ինձ մոտ։ Եկել եմ տեղեկացնեմ, որ քո շնորհիվ ես դժբախտ եմ, դու ինձ կործանեցիր։ Ես ինչ բառեր ես օգտագործում։ Ես դեի քո գլխի մեջ մենակ մի քանի բառ կա, սելֆի, նոր մոդելի մաշնա, նոր հեռախոս, պարզվում ա, դժբախտություն, երջանկություն բառերն էլ գիտես։ Չես թաքցնում էլի, ովքեր ենք մենք քո համար։ Մենք երեքս էլ քո համար ոչ մեկ ենք, ոչինչ, ինչ որ չկայացած ինչ որ բաներ։ Դու նույնիսկ մեզ մարդ չես համարում։ Իսկ ինչա։ Կարող ասես կայացած մարդիկ եք, դու կամ են երկուսը։ Կայացած չենք, բայց մարդ ենք։ Սիրտ ունենք, հոգի ունենք, ի վերջո սիրել գիտենք։ Տեսանք սիրելը ինչի անգեծրեց։ Պապ, ես սիրում էի Հենրին, իսկ դու առանց ինձ հետ խոսելու գնացիր ու ուղակի վառեցիր նրան, որովհետև ինքն էր քո համար մարդ չէր։ Ձերդ կտրի։ Քո պատճառով ես հիմա լուրջ խնդիրներ ունեմ Վալերի հետ։ Ու ինչի՞, որովհետև մտքովը տանցել էր գնալու, անկողին մտնել էդ լակոտի հետ։ Պապ, մենք իրար սիրում էինք ու առանց հաշվի առնելու, թե ում ծնողը ով ա։ Իսկ հիմա ինքը ինձ գրողից ոսը ուղարկեց, շատ հեռու ուղարկեց ինձ, ընդմիշտ։ Ապրի ինքը։ Ապրես դու ինձ շատ օգնեցիր, պապ ջան, մերսի, դու հիանալի ու անկրկնելի հայրես։ Նստի։ Թով ձերս։ Ինչ ես կեզ լակոտավարի պահում։ Ես ինձ լակոտավարի չեմ պահում, բա ինչ անեմ, թողնեմ ինձ անդհատ վիրավոր, ես։ Ես կեզ չեմ վիրավորել։ Ինձ էլ վիրավորեցիր, մորս էլ։ Հասկացի, ես են մարդը չեմ, ով կարող է հրաժարվել իր երեխուց, բայց մերդ ամեն կերպ փորձում ա սևացնել, ցույց տալով, որ իբր ես հրաժարվում եմ իմ երեխուց։ Դուք ձեր հաշիվներն եք մաքրում ու չեք մտածում իմ մասին, դուք չգիտեք ես ինչ եմ զգում, որ ասում եք… Լավ, հանգստացի, ես չեմ ուզում, որ ինձնից նեղանաս ու իմ մասին վատ կարծիք կազմես։ Հասկացի, եթե դու իմ տղեն լինեիր, ես քեզ կընդունեի, բայց այնպես ա, որ ես քեզ էլի ընդունում եմ, դու կարգին տղա ես, բայց մեր հետ ամեն կերպ փորձում ա ինձ խաբել։ Ես դա թույլ չեմ տա։ Ես թույլ չեմ տալիս, որ մորս վիրավորես։ Լավ ես անում, հետա ճիշտը, բայց էլի մի անգամ ասեմ, ես մորդ չեմ վիրավորել։ Եկել էր իմանալում հետ եմ մնում։ Հա։ Մորս։ Լավ, խնդիր չկա, մնա մորդ հետ, բայց հիմա տուն գնա, որ մերդ չմտածի, թե ինձ հետ ես եկել։ Սոս։ Եթե խնդիր ունենաս, գիտես ինձ որտեղ գտնել։ Ура.
Չկա ստեղ մեկը, որին ես կմեղադրեի։ Ալո! Չկա, չկա։ Բայց ես ոնց որ մարդ էի կանչել։ Կարող կա ես չեմ տեսնում։ Են Մարգոն ուրա։ Ախ, Մարգո, Մարգո, Մարգարիտա, ես ես ոնց որ մարդ էի կանչել, հա? Բայց տենա սերս ինձ ինչի կանչեց տեղ։ Ինչ եմ ասում է, ես եմ իրա տղեն, ինձնից բացի հարազատով ունի, երևի կանչելա, որ խաթրը սառնի։ Papa! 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 Pap